framework basically is something that all, it's like this multi-year process in developing it. But what's unique about it is that it applies to all countries in the world. So before they've been out there kind of frameworks, and it's always been about you as a developing country, you need to do this. But this is global, it's universal. Every country in the world needs to think about this. And if you think about it like climate, for example, maybe developing countries aren't the ones that are the biggest issue, right? It might be the more developed countries. So this is what's unique about this particular framework. So here we have two different countries. So basically what this model talks about is you have the social foundation, so things that we need to have a good life. Education, access to food, access to energy, very basic things. In some countries, you basically don't meet all the needs that you have. And that's where there's an undershoot, or like there's a shortfall here. But on the other hand, you also have the ecological ceiling, which is according to, there are 9 of them. I don't need to go into details, but you can see, like, for example, CO2 emissions, material footprint you have. So there's like ecological biodiversity, things like this. But some countries obviously they have too much of it. So there's a limit to how much we can use to be on that sustainable path, but they overshoot. And so here we have 2 different countries. So basically what you do is you go into www.kahoot.it and then you put in this game here. And then you pick a game ID or like a name. Okay, next one. True or false? Currently, there is, by weight, more plastic than fish in the ocean. So, yeah, this is false. In fact, right now there are more fish, but if the trend continues, listen to this, this is mind-blowing. By 2050, I mean that's in 30 years, less, there will be more plastic than fish in the ocean. So let's see who's the winner. RHN. I don't have a gift, but I'll give you an award. So we're already running a little bit late, so I'm gonna. Oh, that's number 3. Sorry. Okay, great. Well done. Okay, yes, how to attend Portuguese, Australian hockey. So Congress in Hammer KPI, Australian. SDG Lab-ը կամ կանոնացական նպատակների ԵՍ-ի նորարար լաբը կենտրոնահա, երկար անունն է, ինքը հիմնադրվել է 2017 թվականին, սկսեց ընդհանրապես մի կոնֆերանսից, կոչվում էր Investment for Development, որ համընդհանուր ներդրումների համար հայրեն բանկատրան, բայց չեմ հիշում, ամենքում իմպեքտը հիշում ենք, ներդրումների համուսարկացման կոնֆերանսի ընթացքում 2017 թվականին քննարկում ենք կառավարությունը և ՄԱԿ-ը իրար հետ, ինչ կարելի անել, Լուիզի ասած այդ ֆրեյմվորքը հա, շրջանակավոր կա, SDG-ների կանոնացական նպատակներին հասնելու համար մտածեցի, որ կարելի է ստեղծել մի առանձին կառույց, որը կփորձի արագացնել, աքսելերացնել դրանց իրականացումը ինչ-որ նորարարական ձևերով, հա։ Ոնց որ ասում են, այս ոլորտն է, լիքը հնարավորություններ կան, կարող նույնիսկ Հայաստանում լինելով դրսի աշխարհի հետ շփվել, դրսի աշխարհի համար աշխատել։ Այսինքն մենք տալիս ենք, որ ունես այդ հնարավորությունը ընտրելու այս մասնագիտությունները, որ վաղ ամիսօր, չգիտեմ, աշխատանք ունենաս։ Հայաստանի պայմաններում ինձ թվում է իրոք ամենաշատը բոլորս մտածում ենք առաջին հերթին ֆինանսական անկախության, ֆինանսական կարողության մասին։ Մենք ուղղակի այդ օպցիան ենք, ոնց որ այդ օպցիաները տարբերակն են տալիս, որ եթե ուզում ես վաղ ամիսօր, չգիտեմ, աշխատանք ունենաս, կարող լինի ուզենաս անասան ինչ-որ ուզում ես, օրինակ զբաղվես արվեստով, հումանիտար ինչ-որ բան անես, կարող ես սկսել այստեղից, որովհետև այս քեզ թույլ կտա օրինակ անկախ լինել։ Բնավ նպատակը չի եղել ինչ-որ
ճշում հա գործադրել, որտեղ դու մեկը վերջում ասում ես դու ընտրի, չես ասում ես վերջին։ Չգիտեմ դա բացատրեցի, ոնց է ինքը աշխատում։ Միաժամանակ հիմա AI-ը արդեն կարա ստրատեգիաներ մշակի։ Այսինքն AI-ը կարա ձեռք բերի strategic thinking, strategic thinking-ի կոնցեպտը մարդ կա, ում համար մի քիչ պարզ չի թե ինչ է։ Ռազմավարական մտածողություն։ Հա, այսինքն ինչ որ խնդիրի առաջ է կանգնում, այդ խնդիրը կարա այնքան պարզ լինի, ինչքան, չգիտեմ, այս աստիճանները ոնց բարձրանան դրից դուրս գամ, ու կարա այնքան բարդ լինի, թե ինչքան, չգիտեմ, Մագնուս Կարլսենին շախմատով հաղթան։ Այսօր իրան ծալած ունեն յուրաքանչյուրը, նույնիսկ պրիմիտիվ AI մոդելները, այսինքն ու շատ ավելի բարդ իրավիճակներում են, այսինքն չգիտեմ ով է խաղացել, օրինակ Minecraft, Warcraft այդ խաղերը ով է տեղյակ։ Ով է տեղյակ չի գիտի, մոտավորապես են RPG խաղերը, որը ասենց վերևից աշխարհը նայում ես, ինչ որ բանակներ ես կառավարում բան, հիմա AI-ները այդ խաղերի մեծ մասում էլի մարդկանց գերազանցում են, իսկ դա շատ կարևոր է, որտեղ դա նշանակում է, որ AI-ը կարողան AI-ը դա artificial intelligence-ն է, թե մարդը որ չգիտի, ինքը ինչ է կարողանում անի, AI-ը այսօր կարողանում է սահմանափակ ռեսուրսները եւ անորոշության մեջ անորոշ աշխարհում որոշումներ կայացնել ավելի արդյունավետ կերպով, քան թե սովորական մարդիկ կամ մարդկանց խմբեր։ Մի խոսքով այս ամեն ինչը մի կողմից վախենալու է, եթե դու տեղյակ չես իրանից, բայց մյուս կողմից եթե դու այնքան գիտակից ես, որ կարողանում ես դրանից օգտվել, շատ լավ բան է։ Ու SDG լավի նպատակը ինքը մարդն է ստեղծել, հա։ Սենց ասեմ, ինքը որ ասում են մարդուց խելացի է, դա սուտ է, մարդուց խելացի չի։ Ինքը ուղղակի մարդը ունի որոշակի սահմանափակումներ, որը փողով AI-ի մեջ դու կարաս լուծես։ Այսինքն, եթե մարդը գիշերը քնում է, եթե մարդը ունի սահմանափակ էներգիա, երկու հատ աչք ընդհանրապես, հա, ասենց խնդիրներ եթե կան, ու ինքը ունի մի ուղեղ, ապա ստեղ AI-ում դու փողին մունատ, հա, կողմից ասած, դու կարաս այդ խնդիրը լուծես, հազարավոր ուղեղներ երկուսնես, հազարավոր աչքերով, ու յուրաքանչյուր հարցի նորից լավ պատասխան ստանաս։ Ու ոնց որ ասում էի, բանում SDG Lab-ի մեր նպատակը նա է, որ Հայաստանի կառավարությունը ու հասարակությունը շատ հետ չմնա այս advance-ներից, ու որպեսզի մենք կարողանանք օգտվել վերջ-վերջը դրանցից։ Հիմա մենք իրավություններ ունենք թե պետական կառավարման ոլորտում, Ռուզաննան ասաց բնից սկսած մինչև հենց առողջապահության նախարարություն, կրթության գիտության նախարարություններ, մենք աշխատում ենք տուրիզմի կոմիտեի հետ, որ մեր տուրիզմի ոլորտը ավելի լավ ոնց որ հասկանանք, ու մենք էլ բանի էկոնոմիկայի նախարարության հետ համատեղ, որպեսզի աշխատանքային շուկան ավելի ճիշտ ձևով վերլուծենք։ Հա, ու սա ինչի է կարևոր, որտեղ կարող է դուք օրինակ պարով եք զբաղվում, այնտեղ պարում նյուանսի շարժումներ կան, բաներ կան, չէ, որ կարող է, չգիտեմ, բարի տրեներին ոնց են ասում։ Պարոսույց է, հա։ Պարոսույցը ինքը այդ բանից զբաղված է, բայց դուք հստակ խնդիր ունեք կատարելու, եթե դուք շեղվում եք ձեր առաջադրանքից, ինքը դա չի տեսնում։ Բայց եթե մենք ունենք սենց ինչ-որ ծրագիր ու դուք ձեռքը սենց պետք է պահեք, բայց հոգնել եք ու սենց եք արդեն իջացրել, ինքը կարա trigger անի, ասի, որ ստեղ խնդիր կա։ Այս պետք է ծրագրավորումից, այսինքն այս բան չի էլի, որ բացեք անեք, բայց կարող է լինեն։ Իրականում այս մեթոդը մեր ինստիտուտում կիրառում են, նույն սարքավորումներ են գրել, ամբողջությամբ լաբորատոր կենտրոն է դարձել, իրան ոնց որ սարքավորումներով են ավելի շատ անում, ոչ թե էսներ, բայց այս տարբերակը ավելի օգտակար լինի։ Դա կոմպյուտերով է, այսինքն սրադավը հենց այդ է։ Նրա տոչքաներ են ինչ-որ հապցնում ու հենց տվյալ կետերը հստակ նշում են, որպեսզի ստոպներն բարձրակարգ։ Այդ ձեր ասածը motion tracking-ն է, այդ motion tracking-ը, որ սենսորը ձեր վրա է, բայց եթե դուք չեք կարող ամեն մեկի վրա սենսոր կպցնեք, ստեղ արդեն գալիս է computer vision-ի հարցը, այսինքն այս մոդելը, որ իմ ձեռքը ստայնում ճանաչում է ու չի խափնվում, տեսեք իմ հետևը տարբեր գույներ կան, բաներ կան, այսինքն ինքը տրիվիալ բան չի էլի, որ իմ ձեռքը կարողանում է այս հայլի դեմը տարանջատի մնացած բաներից։ Սա արժեք ունի այն դեպքերում, որ մասսայական ինչ-որ խմբերի վրա է էլի այդ բանը անում։ Ու սրա լավը նաև որն է, որ դինան փակենք։ Ես մի բան կարող եմ ասել։ Չեմ ստանում Ժիգորի վերականգնական կենտրոնում, ես ստագի որոշակի չափով այս ակնկալումը
Հա, ես համոզված եմ լուրջ կիրառություններ կլինեն այս դաշտում։ Ստեղից հիմա ինքը նաև դատա է անում, դա էլ է շատ կարևոր, օրինակ ստեղ օրինակ քթի position-ը այս մեր ընկերներից մեկին ընտրեցի, ինքը վիդեոյի դեմը կանգնեց, ինչ-որ շարժումներ արեց, մոտ 30 վայրկյան։ Այդ 30 վայրկյան ընթացքում ինքը քթի position-ի 775 հատ կոորդինատ հանեց, այսինքն ու ոչ միայն քթի, էլի, այսինքն մենք ստեղ կարող ենք տեսնել, որ բոլոր մարմնի մասերը, որ այդ բանը երևացել են։ Շատ մերսի, լավ հասարակական համար։